Ես կուզեի մի հատ խոսքով կիսվեի քո հետ։ Սա դնենք մի կողմ։ Գիտես ինչ կուզեի ասեի, որ ասենք թե հոգևոր ընթացքը այնա որ Հիսուսը լավ է ասում, ինձ, քեզ, մյուսին։ Ասում է իմաստուն անձնավորությունը փորում, խորացնում, հիմք հագցում, մինչև երևույթայի նկարոցելը աներևույթը պիտի խորը լինի, ամուր լինի, հիմքով լինի, ժայռոտ լինի, վերջը պինդ լինի, որ վերևի հատվածը չտատանվի ու ամուր մնա, միշտ մնա։ Ինչպիսի քամի մամի գա այդ տանը երբեք, այդ շինությանը երբեք չվնասի։ Իմի թե ես, թե դու, թե ով, ոնց ենք սարքում այդ բանը, շինությունը մեր, փեդից, քարից, թեփից, թե արժեքավոր քարերից, ոսկուց։ Իմի ես ասում եմ, Արտուրը լավ ռեմոնտ չի կա։ Ինձ թվում է, ոնց ռեմոնտն անում, անենց էլ իր հոգևոր բան էլի, շինությունը, այտենց իմաստությամբ, ճշգրիտ, տեղին, հարթաչափերով բան, դա մի չի գործես դու լավ անում։ Նոմա ասենք հիմքը տամուրը լինի։ Բայց ես մի հատ բան կուզեի ասեի, որ ախր ես հոգևոր ընթացքը կյանքը այնքան ծածուկ բաներ կա գիտության մեջ, որ առանց գիտության Աստվածաշունչը մեկնաբանել, չեմ ասում կարդալ, հասկանալու համար։ Երբ կարդաս, ինչքան կարդաս, ամեն անգամ մի նոր բան բացում է, բայց որպեսզի մեկնաբանես, պիտի բացի Աստվածաշնչից նաև Աստվածաշնչի պատմական դարաշրջանը ուսումնասիրես։ Աստվածաշնչի գրված բոլոր խոսքերը դու ուսումնասիրես այդ խոսքերը ինչ արժեք, ինչ բացատրողականություն ունենում։ Որտեղ ամեն մի խոսք ունի իր պատմական կամ բացատրողական իմաստը։ Ու առանց ուղղակի մի հատ կարդաս ու այդ նույն կարդալով ուղղակի հասկանաս ու ուղղակի բացատրես, դու կհամարես մի հատ անգետ, ես թեկուս, մի հատ անգետ մեկը, որ ինչ կարդում են, այդում է, չէ, ինչ չի։ Դրա համար սեմինարներ կան, հովական, սպասավորների միջև ժողովուրդ առաջնորդելը պիտի անցնես հովական սեմինարներով, դասընթացներով, կրթօջախներով, որ դու ժողովրդին կերակրես այն, ինչը որ իրոք կա, իրոք պետք է, իրոք հասկանալով։ Դա բնականաբար առաջնորդը պետք է մի գլուխ բարձր բոլորից ավելին հասկանա ու մի գլուխ բարձր բոլորից խոնարհ լինի, ընդունելի լինի ու վերջը։ Բայց հիմա ես դու, ասենք որպես շարքային անձնավորություններ, արդեն կներես 30 տարվա հոգևոր ենք, բայց դա Պողոսը միտեղ լավ ասում, չէ, 5-րդ գլուխ Եբրայեցիների, ասում է, ես նայելով ձեզ պետք է վարդապետ լինեք, բայց ինքան եք լսել, նույն, չգիտեմ, ինքան եք նույն բաների մեջ հարատև ու առաջ չեք գնացել, դեռ անգամ լսելիքներն էլ աբթացել ու չեք կողմնորոշվել, թե արդեն դեզի ինչքան կարելի է կաթ տալ։ 30 տարվա անձնավորությանը ինչ տարի կեսկան կամ 6 ամսական ինչ 30 տարվա անձնավորության կաթ տաս։ Կոշտ կերակուր, պինդ ամուր ուժեղ զորավոր կերակուր կերակրելու ի վիճակի չեք լինում, որտեղ արդարության խոսք ըմբռնելու համար պիտի վարժված լինի։ Մեր մարմինները, մեր անդամները վարժված են արդարության, որպեսզի կարողանանք պտուղ տանք, հասունանանք, բայց քանի որ չենք հասունանում տարիների ընթացքում, նույնը, գալիս է մի հատնից մի հատ պահ, նայում ես նույն ընթացքը, նույն հոգեբանությունը, նույն մտածելակերպը, 30 տարի նույն ես։ Որը հոգևորին ասենք, դա արդեն հոգևորություն չի, դա արդեն մանկական մանկամտություն, կամ ուղղակի գիտես ինչ, ես քեզ չեմ ասում, կամ ինձ եմ ասում, կամ ընդհանուր եմ ասում, որ այդ վնասվածքը մարդիկ կա, չէ, որ մեծանում են, բայց մնում է փոքր, այսինքն թերի, գաճաճ, թերի, անհաս, մի բան հետը չի աճում, կամ թևնակարժ, կամ ոտնակարժ, կամ
չգիտեմ, մի բանա կարճ կամ չի աճում, թեր աճա, հիմա հոգևոր ընթացքով էտա, տենց եթե չես աճում, անում ես նույնը գաջաջ։ Եթե ով ուզում ալնի, եթե իր վրա աշխատանք չի տանում, անմա գաջաջ։ Հիմա ասեց մի հատ բան կա։ Ուֆ։ Գիտես չէ, որ հոգևոր անձնավորությունը իր բնույթում, իր ներսում ունի սատանայի բնույթը, որը դրդում է ցանկացած ցանկությունների, որը կոչվում է մարմնավորություն, հա, մարմնավոր ընթացք, մարմնավոր կյանք։ Հիմա ինչ ես ցանկանում, ինչ է քո ներսը ցանկացնում, ինչ որ դրդում է մեղքին, ուզալուն, ցանկության, աշկերի ցանկությունը գալիս է ներսի բնույթից, լսելիքի ցանկությունը գալիս է ներսի բնույթից, ներսի հենց ցանկությունը վարվող չափած տարիքում ու էական չի ինչ տարիքի ես, նույն ուլը բազմացնում ու էլ չեմ ասում, ինչից է դա գալի, հիմնական պատերազմի դաշտը մարդու միտքն է։ Եթե միտքդ հսկվում է, միտքդ կայուն է, միտքդ զգոն ես, դու հսկում ես քո միտքը, ուրեմն քո գործը առաջ կգա։ Բայց եթե քո միտքը միշտ գրոհի տակ է, միշտ հարցակման տակ է, թիրախի տակ է ու քեզ մտքով վերցնում ու տապալում է քեզ, քո միտքը ուրեմն բացի թողի է։ Բոլոր հարցերում, թե աշխարհիկները, թե հոգևորները տապալվում են մտքից, որտեղ հարցակումը չի գործում ուղղակի հենց հոգին, սիրտը, ուղղակի հենց այդտեղ հարցակում մտքին, եթե միտքը վերցվում է, նորիշնում է գիտաբանը ենթագիտակցություն։ Գիտակցությունը եթե գրոհում են, վերցնում են, նոր թափանցում է ներս, ենթագիտակցությունը թափանցում, ու դա արդեն դժվար է քեզ սպրտնել, մինչև մեղքը չգործես, մինչև, չգիտեմ, չբավարարես քո ներսի մարդուն, ասած որ բավարարում ես, չես հանգստանում, քեզ հանգիստ չի տա։ Բայց եթե դու հսկում ես քո միտքը, բոլոր դեպքերում, դե ինչով ես հսկում, կներես, Աստծո զորությամբ, տրված այդ զորությունը, եթե Աստծո զորությամբ չես հսկում, ինչպես էլ հսկես, այդ ուժը չգիտեմ, ունենաս թե չէ մարդկային, Աստծո զորությունը քեզ պահում ինձ, Աստծո զորությունը պահում։ Արջան, ուրեմն բոլոր հոգևորներին, բոլոր քրիստոնեական, բոլոր եկեղեցիները ունեն խնդիր, որը այդ խնդիրը լուծվում է միայն Աստծո զորությամբ, Աստծո մեծությամբ։ Հիմա Սատանան չի ընկած, հա, ասենք աշխարհի մարդկանց հետևից ընկած է, Աստված ընդել աշխատանք տանում, Սատանան էլ է տանում, բայց եթե մարդ ընդունում է Տիրոջը ու դուրս է գալի մեղքի իշխանությունից ու հաստատում է արքայության իշխանության մեջ, այս Սատանան իր հետ է ընկած, որտեղ հոգին գողանալու, հոգին գործելու, հոգին տանելու, իր մշտական պաշտոնն է, իր բանաձևն է այդ, գողանալ հոգիները, թե աշխարհում, թե եկեղեցում, եւ առավել եւս եկեղեցում։ Հիմա հոգևորները գիտես ինչ միացած բան կա, որ ասում են մարդ եթե ապաշխարում է, մտածում է աղոթել, մանավանդ մեր եկեղեցին աղոթքի, ասես մի հատ բան ունի, էլի, ցանկություն, բով, Սուրբ Հոգու լեցվելու, աղոթելու, ու շատերը զորանում են լեցվելով, աղոթելով, մեկ էլ մի հատ հանդիպում են լուրջ տկարության, ասում են մեր համար աղոթք արեք, տկարանում ենք, մեկ էլ մի հատ հարց է ծագում, լավ որ զորանում ես, այդ զորության ընթացքում ինչ ես անում, այդ զորությունը ինչի վրա ես ծախսում, ինչ ես անում այդ զորության հետ, ասում զորացար, Աստծո այդ զորության հետ ինչ ես անում, ոչ մի բան չի անում, զորավոր աղոթում է, հալավ զորավոր աղոթեցիր, բայց ինչ ես անում այդ զորության հետ, ինչ կարելի է անել զորանալու դեպքում, չկա, աղոթել, բայց հանկարծ որ աղոթքը չի ստացվում, ուղի չի ստացվում, ինքն էլ չգիտի, մեղքի մեջ գործում է վերջը, սխալն էր բանը, տկարեմ, ու չի էլ է, որ մեկին հարցնես, ասես, ո՞նց է հոգևոր վիճակը, ասում է, տկարեմ, իմ համար աղոթի, ցանկացածի ես երբ որ թե իմ մոտ գան, թե մի վախտել, ես հարցնում եմ ոնց ես հոգևոր ընթացքը կյանքը բանը,
իմ համար աղոթի տկարում է։ Բայց դու երբ էիր զորավոր, ես չեմ նկատել, որ հիմա տկարացար, տկար չես։ Միակ քույրիկը, ո իմ համար աղոթի ասի, դու տկար չես, քույրիկ ջան։ Դու թերահավատ ես։ Ուղղակի քո հավատքը միշտ ցենց տկարության վրա է։ Դու տկար չես։ Անհավատություն կա քո մեջ։ Դու չես հավատում, որ Տերը քո մեջ է, քեզ հետ է, քո միջին ավելի ուժեղական աշխարհի միջին է։ Ոստե մի հատ բանաձև կա, որը հոգևորները չեն օգտագործում։ Ավելի շուտ վնասում են իրանց այդ բանաձևով։ Ինչ բերանիցը դուրս է գալի, դավանում ես, դա էլ ձևավորում է քո ներսում։ Հիսուս ասեց, չէ՞, մարդուն ի՞նչն է ապղծում, բերանից դուրս եկածը, ոչ թե ներսը գնացածը։ Հիմա եթե քո բերանից ինչ է դուրս գալի, ինչ դավանանք է դուրս գալի, մենք գիտենք, որ քրիստոնեությունը ներկայությամբ դավանանքի վրա է հաստատված։ Դավանեցիր, փրկվեցիր, դավանեցիր, հավատով ստացար, դավանում ես, ստանում ես, դավանում ես, ունենում ես, դավանում ես, լինում ես, դավանում ես, գալիս եմ, դավանում ես, որ Տեր ինձ հետ ուրեմ, քեզ հետ եմ, իսկ եթե մտավոր քո դաշտը վնասվում է, միտք է գալի, Տերը քեզ թողել է, Տերը քեզ չի պահում, Տերը քեզ սենց կամ Տերը գիտի, միտք է գալի, Տերը կանի, հավատա, որ Տերը կանի, ու դուքում դու Տերը կանի, թե երբ կանի, որ օրը կանի, ինչ դեպ կանի, մի օր կանի, չէ, դու մնում ես նույն թիրախի վնասված, թույլ, վայ, սենց վայ, չգիտեմ ինչ բաների մեջ, ու միշտ, գիտես ինչ, միտքդ, անգամ մտքի դավանանքը, եթե հաղթական չի, այլ ցածրացնող, նսեմացնող, անարժանացնող, անարժան տենալով քեզի դու սենց արժան չեմ, արժան չես սրնի։ Իսկ ով ասեց արժան եք, բայց Տերն արժանացրել եւ տվել իշխանություն դավանելու, որ մենք ինչ ես ուզում, դու ինչ ես ուզում, դավանի ունեցի, Տերանով հաղթական դավանանք ունեցի, բայց միտքը գալիս է, բայց չէ, սա եդիսնանցիր անորեն, ինչը որ բացականը դա անորենից է, ինչը որ դրականը հաղթանակի է բերում, չկա այդ իրավիճակը, բայց մտովի դու զինվորվում ես, դու վարժվում ես, դու կոփվում ես, դու մարզում ես քո միտքդ մարզում ես հաղթանակի, միտքդ մարզում ես ազատագրությանը, միտքդ մարզում ես քո կայուն վիճակին, միտքդ մարզում ես քո սրբությանը, միտքդ մարզում ես քո արդարությանը, միտքդ մարզում ես որ Տերը քեզ հետ է, Սուրբ Հոգին քեզ հետ է, Սուրբ Հոգին հետ է, Սուրբ Հոգին լցնում է, Սուրբ Հոգին գալիս է, Սուրբ Հոգին ներկայություն է, անկամ եթե չկա էլ, դու դավանում ես, ու այդ պահին լինում է, ու այդ պահը ստեղծվում է, մտքի դավանանքով, թե լեզվի, թե մտքի Կյանքը այն չի, ինչ որ դու ապրում ես, կյանքը այն է, ինչ որ դու մտածում ես, ու ինչ որ մտածում ես, այն էլ ապրում ես, ինչ որ էպվում է քո կուխնյայում մտավոր, այն էլ դրվում է քո առաջ, եթե քո միտքը ասում ես ողորմյա, Տեր Հիսուս գթա ինձ գթությանը, ու հետո ապրում ես ողորմյա, այսինքն Տեր մի հատ էլ իջի, խաչվի, մի հատ էլ ծեծվի, մի հատ էլ մահացի, հա։ Ես քեզ ասեմ երգեր կան, չեմ ասում ողորմյա, ես էլ եմ երգում, բայց երգեր կան, կոտրում են, թուլացնում են, տկարացնում են, հասցնում են մի հատ ծայրահեղ վիճակի։ Ես ուրախ եմ, լեցված եմ, Սուրբ Հոգով ներկայացնով լցված եմ, այդ որ երգում եմ մեղքերով լի, ցավերով լի, քեզ եմ ես գալիս, մեկ էլ տրամադրությունս իջնում, հա, ամբեր են կուտակում, մեղքեր թե չկար մի հատ չգիտես որ դուց լիքը սենց հայտնվում են, ու ցավեր, մեղքեր, անջանք տրամադրությունը տնկնում է, որտեղ ամեն բերնից ելածով իրականացնում ես քո մթնոլորտը։ Քո մթնոլորտը իրականացնում ես քո բերնից ելածով։ Դրա համար ես զգուշ եմ վարում հատկապես երգերի առումով։ Ես շատ եմ երգում, հա, եւ տխուր, եւ ուրախ, եւ բան։ Այդ տխուր երգերը գալիս արդեն տխուր վիճակից, բայց ոչ թե կոտրելու հարցում։ Հիմա ասես մի հատ բան կա։ Սատանան ունի երկու հնարք օգտագործելու հավատացյալների դեմ։
Այդ երկու հնարքն է։ Էլ հնարք չունի։ Հնարովի, Սարքովի, բայց շատ մասնագիտական 6000 տարվա փորձ ունի։ Իր բոլոր դևերը մասնագետ են արդեն 6000 տարի մարդկանց մեջ, բնույթի մեջ, թե կողքից գրոհելով մասնագետներ են դևերը հասկացող, գիտում, Աստծո խոսքը գիտեն, հնարում են, սարքում են, նկարագրում են, բաներ են մտցնում ուղեղիդ մեջ, քեզ տանում են, մտավոր չգիտես ուր ես հասնում, երևակայական բաների մեջ ու քեզ վերցնում են իրաց աբալոշկի մեջ, իրաց ազդեցության մեջ, ներկայություն չասեմ, ազդեցության մեջ։ Այն միտքը, որը քեզ գալիս է անցյալի վրայով, թե ինչ է եղել, ինչ կարելի է անել, ոնց անել, ու քեզ պատկերացումներ գցում են, դա դևերն են։ Միշտ հետ են պահում քեզ, հետ նայես, մեկ էլ մոռանում ես, որ առաջ պետք է նայես, մեկ էլ զսուր եմ, կամ ներկա դրությամբ, այս ինչ բանը կարելի է խոսալ, այս ինչ բան ասել, սրան ընդրան, այս ինչ դա Աստծո չի։ Աստծո միտքը առաջ նկրտելն է, Աստծո միտքը նորանոր հայտնություններն է, հոգուց ստանալը։ Աստծո միտքը նորովի անգամ Աստված թարմ է, ամեն անգամ այցելելուց թարմությամբ այցելում, նորովի այցելում, հոգու տարբեր բավականություն է ստանում, էլի Աստծո ներկայություն, որտեղ նոր է։ Երեկվա այցելության նման չի։ Մտածես, որ երեկվա նման մի հատ այցելես, չէ։ Այսօր նորովի այցելում։ Իսկ հակառակորդը անգամ մի միտքը, մի պատմությունը, քո չգիտեմ ինչ դրվագի անցյալում, նորանոր գեղեցկացնելով, նորանոր մոտեցումներով քեզի հետ է պահում։ Դա ինչից է գալի, որ քո միտքը պիտի դու հսկես, մերժես, սթափես, պահը գալի, հենց հիմա էլ ասենք պահը գալի, ինձ գիր կարդալուց կամ նստելուց կամ ուտելուց միտք է բերում, ես սթափում ես, մաքրվի։ Անիմա զբաղացնում է քեզ, ու պրիտոմ զբաղացնելը իր ազդեցության տակ է քեզ վերցնում։ Եթե դու հանգարց զգուշ չես վարում ու մի միտք արտակեց ու դու մտածեցիր ու պրծավ այդ միտքը ու դու արդյոք չելար, ուրեմն էլ չես կարող աղոտ քանես, չես կարող գիր կարդաս, չես կարող Աստծուն խնդրես, ներկայություն չի, որտեղ հենց մտքի միջոցով ինքը ներթափանցում է քեզ աբալոշն է վերցնում է, իր ազդեցության տակ է վերցնում, ու չես կարող դու առաջ եթաս, հոգևոր մտածես, մեկ է անկախ այդ մտածելակերպից, քո մոտ արտնանում է ինչ-որ այդ երկրորդ միտք, ինչ-որ բարկության, ինչ-որ մունաթի մտածելակերպ է գալի, թե այս բանը հիշեցնում է քո սխալները, իրանք լավ է դևերը գիտեն, որ քո բոլոր սխալները որ օրը, որ ժամին, ինչը որտեղ է սարի, իրանք հեղինակը իրանք են, իրանք գիտեն ու բերում են միտքը, ու դու երկրորդ միտքն ես մտնում, ծավալվում, ու բարկանում եք դեմ ես, անկախ քեզ բան չի ստացվում, գործը տարած չի դու, ձեռնիցդ ընկնում է, բարկություն, մեկը խոսվում է, փչստում ես վրեն, այդ մունաթ ես գալի, այդ ինչից է գալի, մտավոր դաշտը քո կեղտոպելուց է, որ չես մաքրում, չես հսկում, մաքրես, տեր այրունովդ մաքրի, սուրբ ոգին այդ ջրովդ բաղնիկիդ մեջ ինձ վերցին, այդ լվա ուղեղս, այդ ներսս մաքրի, այսինց մաքրի, մարդ ես, ամեն բան լինում է, չէ, բայց պիտի մաքրվես, քեզ հետի վերցնում, դու հիմա եթե մի շաբաթ մի ամիս լծված զորանաս, լծվես, կասեն մե արտունիկ ձեռնադրեն, անեցա զորացել լծվել, ու հանկարծ Աստված թույլ է տալի մի հատ միտք, մի հատ բան տենակ ես փորձելու մա դու ինչքանով ես ամուր, ինչքանով ես կայուն, կանթունում ես, այդ քո մի ամսվա զորությունները ես ջրին է հետում, քեզ է վերցնում անօրենա ու գնաց, մեկում ես, լավ է, ես ինչ էլա, ես ինչ վիճակա, նորովի, ընկար նույն վիճակի մեջ, այդ քեզ խանգարող բաները, չգիտեմ ինչա, այդ քեզ խանգարող բաները կարա միշտ լինի, հիմա ես բաներ կա որ ազատագրվել եմ, կարա հենց այսօր իրականանա այն, ինչ որ ես նախկինում ազատագրվել եմ, որովհետև եթե ես ստեղիկ եմ տալի, չեմ հսկում, հիմա քո տունը տեր ասում է, եթե մարդն իմանա, որ ժամի գողը կգա, կպահի իր տունը, չի թողա որ թալանեն, հիմա դու որ չես հսկում քո տունը, բացի թողի ես, մտնում գողավազակները, թշնամին ով է, թուրքը, սատանեն է, իր ամբողջ կազմով, դիվական կազմով, մտնում սրբում ավիրում է քո եղած չեղած հոգևոր բարիքները,
ու իրա զիբիլն է թողում քո մեջ։ Եկել նայում ես չկա, սարես 100 տարվա մեղքերս էս ինչա բթազցանի մեջ։ Դա բնույթ է։ Իրա բունգալը քո մեջ է, սատանայի բունգալը այդ բնույթը, իրա դևիկը, դևուլիկը քո մեջ է։ Միշտ գործ անգամ կապ ունի քո մտքի հետ ինքը։ Միշտ աշխատածն է։ Եթե դու սաստես, կողից է գալի հարցակումները։ Շատ հետաքրքիր է, շատ զգուշ պետք է լինես։ Ու դու միշտ այսպես ստրայնի, զգուշ, բան չի ասում Դավիթը իմ ձեռքերը վարժեցին պատերազմին, ոչ թե մարդկանց բրդելու այդ տերերին։ Տերը ինչ ասեց։ Ձեզ զորություն եմ տալի, ուժ եմ տալի, տրորելու եւ ոչ թե վախենալու։ Հանգիստ տրորեք իմ զորությամբ, խնդիր չունեք։ Տերերին, սատանայի բոլոր ուժը, ասես կարա տրորեք անցնեք Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Դա հաղթական, պիտի դու ձևավորվես հրամայելու, ձևավորվես միտքը բացվի Աստծո իշխանությունը ստանալու եւ պահելու եւ օգտագործելու ու միշտ հսկես Տերը թող քո եւ իմ եւ բոլորիս բարձր աշտարակը լինի մտավոր եւ տեսադաշտի եւ մտավոր դաշտի, որտեղ պատերազմը մտքի դաշտը, հարցակումը մտքի մեջ է, քեզ տապալողը մտքի միջոցով է տապալվում, չի գալի միանգամից։ Ենթագիտակցություն, գալիս է գիտակցություն։ Ցանկացած մարդու գիտակցությունով է տապալում։ Դե մարդասպանկալի թե շնացող շնության ցանկությունը կարողանա թե ցանկացած մեղք, որը բերում է հետո դերերի ծիծաղի, հա իրաց հաղթանակի, կարճ ասած։ Որ մարդ մտավ, ճանապարհեցի։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ։ Սատանան ունի երկու հնարք հոգևորների համար։ Են հոգևորները, որ սենց լցվում են, հալելույա Հիսուսին, օթում են լցնել, մեկ անկեղծ եմ ասում, թե գիրք կարդալուց հետո, թե աղոթելուց հետո, մեկը տնես միայն մեղք ես գործում, որ ես կան աղոթում եմ, ես ինչ է կատարվում, եթե գիտես ինչից է, եթե դու չես քշում, իրանք է քեզի քշում, եթե դու ոտի տակ չես արում գլխից, սկզբից, ժամանակիդ վախտից, դեռ իրանք բանման չարա, դու արդեն դու հիմքը դնում ես քո շատ ես պահում, ամրապնդում ես քո օրվա հիմքերը, ոչ թե տնես ու մի ամիս հետո նոր մի հատ էլ դնես, չէ, ամեն օր, չգիտեմ, վերջը հաստատում ես քո օրդ։ Եթե դու ոտատակ չես առնում, որ Քրիստոսն ասաց ոտների տակ լինի, սա 91-րդ Սաղմոս ինչ ասում, եւ քարբերի եւ իժերի վրա պիտի քայլես եւ արյուստերին ու վիշապներին կողքրտես։ Այ արյուծ, վայ վիշապ, այ քար, վայ օծ, չգիտեմ ինչ վիշապ անակոնդա։ Սատանան տարբեր ձևերի կարան վախացնելով, բայց իր ուժը Աստծո ուժի թեթև Սուրբ Հոգին թեթև ուժի դեմ զրոյականացված է։ Ուղղակի մինուս։ Չկա, իրանք տեսքով են սարսափելի, բայց իտոգու ու գրոհող, զզվացնող, ճանջելի նման, այսպես գան կնստեն, գլխներ կծրտեն։ Բայց քշողը դու պետք է լինես։ Աստված օգու փոխարեն չի կա քշի։ Դու նստես, ողորմա, Աստված գա քեզ քշի քո գլխի մեջ։ Չէ։ Դու վնասում ես քո իսկ պարապության, քո իսկ անգործունեության, քո իսկ ալարկոտության, քո իսկ չկամ չիմանալով, չգիտակցելով, ողորմա, ինչ ողորմե պրտե ամեն ինչ արեց տվեք քեզ փռելա դեմդ օգտագործել, այդ ամբողջ զորությունը քեզ է պատկանում, երկնքից հեղեղում է քեզ, այդ դու երբ ուզիր, երբ դավանեցիր, երբ պահանջեցիր, երբ ամուր չկայներ հիմքը ամրապնդել, Աստված չի գա քո հիմքը ամրապնդի, դու ես դա արողը, Աստված չի գա քո հոգևոր կյանքը ծաղկացնի, դու ես արողը, Աստված արել է արդեն, այն ինչ որ արել է, ու տվել ամբողջ իշխանությունը քեզ, դու օգտագործի, եթե չես օգտագործում, սատանը քեզ օգտագործում, ուզած դեպի երբ ուզի, ոնց ուզի, որ ժամին ուզի, ինչքան ուզի, հեղերի կլավոտի կեղտոտի, ասես տրապի նման կօգտագործի թաշկինը շպրտի գնա ու աղոթի ապել։ Ու դե լեթում ես վիճակ չկա, լավ չէ պահամնցի, Աստծո օրհնություն չկա, խիտ չկա։ Աստվածը մեղավոր, գիտություն չունես։ Դե գիտություն ունենաս, որ այդ ամեն ինչի մեջ դու քեզ պահես, հիմքդ ունենաս։ Հիմա ինչ եմ ուզում ասում, երկու բան ունի սատանա, հնարք հոգևորներին իրանով անելու։ Առաջի հնարք ասեմ։ Այս տոպտա մյուսին։ Առաջի հնարքը գրոհումա
մարդու հոգևոր եղբոր քույրիկի ցանկացած հավատացյալի գրոհումա առավոտ կանող դեր աչքերը չբացած միտքը բերում է, եթե զգոն չես լնում, կոմոդ կա նաև հրեշտակը պահող, բայց եթե դու չես հասկում քեզ, արդեն աչքերը չբացած ես տապալած եմ պահում։ Ու այդ հերիքա մի հատ տապալից ամբողջ օրը տապալված ես անցնում։ Էական չէ դու այսօր պաշտամունք ես թալու գնում նստում ես ընդ երկհող ես, արքարոզող ես, չվերջը չգիտեմ։ Որպես հոգևոր անձի, այդ օրը ես տապալած եմ պահում, վերջ։ Չես զգում։ Քեզ տապալում մտքով գրող, թիրախ մարոն բերակցում։ Ու 1-2 դարում 2 վերջը էտա։ Երկրորդ իր հնարքը հոգևորին, ցանկացած հոգևորի իր դրուկն է դի։ Բերում կանոնի, կանոնադրության, կանոնավորության մեջ անցնում, պարտականության եւ ոչ թե սիրո գործի կամ հոժարական, այլ կանոնադրության, կանոնի։ Ինչն է դա։ Խոսքը կարդա, աղոտ քարա, ժամ եկավ աղոտ քարա, տասանորդդ, անցած, աղոտի կանգնին, սենց աղոտի, այս ձերի աղոտի, ու մեկ էլ քո մեջ բերում է, նման տեսակ մարդով կանոնի մեջը, ժամ առ ժամ, ժամադրած, վարկյանով, աղոտքա ժողովները տեղի պարտականության դրթում է, անգամ դու զարմանում ես, արդեն ես չափ անցած վիճակը, ես ինչ անում ես, Սուրբ Հոգին անձ ես, մղում աղոտի, ասում էլ աղոտի, կամ վերջը նման կանոների ապերում, կամ գրքին, կամ վերջը ճշգրիտ, բոլոր կանոններն ու պատվիրանները պահելու ճշգրիտ, ու քեզ պահում է ցամաք առանց Սուրբ Հոգու ներկայություն չկա, մեղքը լավ էլ մունատդ գալիս ես, զունատդ գալիս ես, լավ էլ բարկանում ես, բայց քեզ դրտում է գրքին, խոսքին, աղոտքին, բան, ու քո մեջ ձևավորում է արդարություն, ու դու դառնում ես գերարդար, անտիր հոգևոր, անտիր կանոնավոր, տասանորդները տվող, ծանր շռայլող, չգիտեմ ընտեղ աղոթող ժամերով, ու հանկարծ մեկը հոգևոր վիճակ չի ունենում, մեկ է շփում ես կամ այն չի լնում է, բան, դե վիճակ չունեք էլի, կամ քո մեջն ես ասում, աշխարհասերդ կամ գալիս են ու տեղ չեն հասնում, ես փարիսեցության կատարելագործությունը եւ գեր արդարը քեզ սարքում, դա կորուսյան, դա գերեզմանը, նկարազարդ գերեզմանը, Կորոյմոնդը գալաթ է գերը, որ այդքան գեղեցիկ ու նկարազարդ լինի, ոնց ցանկացած գեր արդար մարդը, որ ինչ որ անում է, չի անում մտածելով, որ դա տիրոջ ողորմությունն է, տիրոջ շնորհքն է, տիրոջ սիրո լեցված խոնարհությամբ չէ, արդար, փախի այդ տեսակ արդարներից, այդ տեսակ արդարները խաչող են, սպանող են, բամբասող, չարախոս, քծող, դատապարտող, փննվող, չապադրող, բայց իրանք ամեն ինչի մեջ կան։ Դա է իր հնարքը, կամ մտքով գրոհում վերցում ես տապալածը պահում, ոտերի տակա պահում իրա, կամ դու պիտի պահես իրան, որ քո ոտքերի տակ կամ ինքը քեզ, ուրիշ տարբերակ չկա։ Կամ էլ քեզ այնքան գերարդար է դարձնում, որտեղ նման չէ, դու մի քիչ ճոկում ես, նվիրվում ես, շատ նվիրվում ես, քեզ մի հատ մտավոր վերցնում էլի մտքով, դերում է գերարդարը սարքում, որ դու միակն ես, ու քո պատկերացումը, որ այդպես պաշտամունքների փարահեղ կեցվածքով, նստելու ձևդ, խոսելու ձևդ, մոտեցման ձևդ, բայց ներսը փտած ոսկորներ են, ու կարող շատ պիղծ բաներ ներսը տասարնես, ու այդ տոքում մտածես Աստված ողորմած է, ինչ ողորմած, գերեզման ես ապեր, ես, դու, մյուսը, դառնում է գերեզման, իսկ զորությունը Աստված տվել է ոչ թե կանոնավոր, այլ հոգևոր, Աստծուն պաշտում ես հոգով և ճշմարտությամբ և էլ ոչ մի կերպով, այլապես դառնում ես կրոնավոր, այսինքն դառնում ես ծիսական, ավանդապաշտ, կանոնավոր, գլխաշոր, չգիտեմ, հագուկապ, ինչե վերջի կոճակ, այստեղ կոճկած,
Թորը Արտուրը մտավ մեր տուն, մի քանի անգամ է գալիս էր ամառ, հուլիս, շոգ, ջր, կոստյումով, վերջի կոճակը sense կոճկված, sense փողոց տար այդ տանոշին։ Ուր ես հասել։ Մի հատ արցակա խեղտվար հասկացանք հետո հոգևորությունը շորի վերջի կոճակին կոճկելով չի։ Ուր է ինքը։ Ողորմի էլի Տերը ուղղակի։ Ուզում եմ ասել, որ սատանայի հնարքներն են դրանք, Արտուր ջան։ Եթե դու հետո իմ ներսի ասենք բնույթը եթե ինձ բաներ անում, սաստում եմ, հանգի, ասում եմ, սպարված ես մնալու։ Դու չես գործելու քո գործունեությունը սպարված է։ Դավանում եմ, հրամայում եմ, սաստում եմ իմ ներքին բնույթին, որ ինձ չօգտագործի, այլ մնա սպարված եւ հանգած եւ ոչնչացած։ Տերոջս մի հատ ժեշ դեվեն է, թող տակից չելնի։ Գործում է էլի, գիտես ինչ։ Զգուշ չլես, քշի կտանի քեզ։ Քշի կտանի քեզ։ Ու էսի հերիքի կողից հարցակումները գալիս էսեն։ Դեվերը մի հատ սկական բանակ ալացում կողերդ։ Ասում եմ Տեր, այս մտքերը միտ բելոգի թևի տակ դուր ու դուրս լարի ու դուրը ծեպի բերնին։ Էսյաներ չլն, մաքրվում ես տեղում մտնոլորտս, միտքս, ինձ արյունով մաքրի։ Ու քո ներկայությամբ հզորացրու, ու եթե հոգևորը հզորանում է, լցվում է, կայունանում է, ու խոսք չի ավետարանում, ուղղակի ինքն իրանով հզորանում է, բայց իրան ծրագիր չունի ավետարանելու, որտեղ բոլոր քրիստոնյաների բանավոր պաշտոնն է մարդկանց փրկության բերելը։ Թե քո տան անդամների, թե անգամ հավատացյալների մեջ մարդկանց ճշգրիտ կանոնի դնելը, իրավիճակի մեջ ստեղծելը, ու այլ չեմ ասում աշխարհիկ։ Ինչ անես հանուն ավետարանի, ծառայես հանուն ավետարանի, Աստված իմ օրհնիր, եւ ես քո փառքը թող երևես գործի մեջ, ու դու անես ոնց որ Աստծո համար Աստծուն փառք երևալու, Աստծո ավետարանը տարածելու, Աստծո զորությունով գործողերջը, Աստծո համար Աստված քեզ կտա այդ իմաստությունը շնորհքը վարդ ու դենում ես քո գործ օրհնվում է, խաբար չես ելում եւ ես բարձնում, ինչ թեթև անցնում, ինչ օրհնությունով է, գումարը գալիս է շատանում է կամ շատացնում է կամ շատա գալի կամ ու ծայում ես, ինչքան ծայում զոհաբերում ես 5 այդքան 10 այդքան ավելանում է, հրաշքներով ես ապրում, հրաշքներով, ասում արդար ինչով ապրում, հավատով ես ապրում ու հրաշքներ ա տեղ ունենում, հավատ ես ներդնում, գործ ես դնում, հավատում, հրաշքներ ա տեղ ունենում, ինչ հիվանդություն, երբ ես լցում ես Սուրբ Հոգով ես, տեղում սաղ այդ ողնուղեղը, չգիտեմ, ողերը, խախտվա դիսկերետ միսկերետ, տեղում դզվում է, ես Քրիստոսի վերքերով ես բժշկված եմ, դավանի, Քրիստոսի վերքերով ես առողջ եմ, դավանի, ես դավանում եմ, չէ, դենաս ինչա կատարում իմ ներսում, ու իմ մեջ լցվում է հավատը, ձևավորում է, ու մի օր սիրուն գելեմ քայլելու եմ, ու վազելու եմ, ու այն առողջությունը, որ Տեր ինձ տալու է, ավելին է լինելու, քան նախկինում էր։ Դա դավանում ես։ Ինչ ես ուզում։ Դավանի, տես, հոգու դաշտ մտիր, ու Տիրոջից վերցրու այդ քո ուզածը, ու հավատա ու դավանիր, սպասու փառք տուր Աստծուն։ Ու քո աղոթքների մեջ դու մի հատ հսկայական տեղ հատկացրու, ոչ թե տեղ հատկացրու քո հոգսերին, բայց միշտ դու պետք է գոհանաս Աստծուց։ Օրհնես, գոհանաս, որտեղ Աստված բնակվում է որտեղ գոհությունների մեջ, օրհնությունների մեջ, Աստծո ներկայության մեջ միայն փառք։ Աստված որտեղ է գտնվում մեղմ, հանգիստ քամու մեջ, չէ՞, Սուրբ Հոգու մեղմ, հանգիստ քամու։ Ոչ երկրաշարժ, հալելույա, ոչ երկրաշարժային աղոթքների, ոչ չգիտեմ, բայց երբ որ խաղաղում ես, ես լցում ես խաղաղ, Աստված տեղ է։ Արտուր ջան, եւ շատ խոսացի փառք ասում։ Ինձ էլ պետք, քեզ էլ պետք։ Տերը օրհնի քեզ։ Շատ չզբաղացնեմ քեզ, գործերդ խեղդում են քեզ։ Տերը օրհնի քեզ։ Ամեն։